Ընկերներ, շատ բարի օր, հուսամ լավ եք։ Անդրադառնանք մեր նախորդ հարցին։ Խոսքը խալադիլնիկ բառի հայերեն համարժեքին է վերաբերում եւ այսպես դուք գիտեք, որ ճիշտ պատասխանն է սառնարան։ Ուրեմն այսուհետ խոհանոց մտնելիս ասում ենք ոչ թե խալադիլնիկ կամ խալադելնիկ, այլ սառնարան։ Եւ այսօրվա հարցը, քանի որ առավոտյան նասկու մասին հրապարակում էի արել, ուստի անդրադառնանք հենց նասկուն։ Նասկի բառի հայերեն համարժեքն ասեք։ Խոսենք նաև հայի բառարանի մասին, որն, ինչպես գիտեք, վաճառվում է հատկապես Բուկինիստում։ Գիրքը եթե ունեք, շատ լավ, իսկ եթե չունեք, պետք է անպայման ձեռք բերել, նկարել շապիկը, տեղադրել սթորիների, այսինքն պատմությունների բաժնում եւ վրան նշել Վանդականիշ հայի բառարան հացի նման հեշթեգը ու իմ էջերը նաև ես անպայման կկիսվեմ։ Ընկերներ ջան, մի շատ կարևոր բան էլ, դուք ինձ գրում եք, որ այս հոլովակները կարծես հենց բառարանը գովազդելու համար է, բա ես չգովազդեմ էլ ով գովազդի, երբևէ տեսել եք ուրիշ տեղ գովազդ հայի բառարանի մասին։